Ուստի մամուլը տեղեկացված այնքան որքան որ մենք, այսինքն ամբողջ ինֆորմացիան պաշտոնական խողովակներով փոխանցվել է ուստեության։ Բուն գործընթացը կսկսվի այս ամսվա վերջին, երկշոտային խումբը արդեն կսկսի աշխատել, որի այն աշխատանքային խմբի մասին է խոսքը, որի համանախագահն է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, այստեղ կլինեն արդեն դետալային քննարկումներ, թե գետների հետ կապված, գուցե ժամանակային քարտեզը կդրվի, թե կոնկրետ որ ուղղություններով ինչպիսի զարգացումներ կլինեն ըստ էության, այնինչ որ դուք գիտեք, այդքան նա եւ ոչ ավելին։ Նորությունները կարծում եմ մենք կիմանանք արդեն այդ աշխատանքային խմբի հանդիպումներից հետո։ Այստեղ կան մի քանի, այսպես ասենք, կոնկրետ հարցեր, հա, թե օրինակ երկաթգիծը, այսինքն ավտո ճանապարհները կբացվեն ավելի շուտ, թե սպասենք երկաթգծի գործարկմանը, ինչի այստեղ խնդիր ինչն է, որ Ագարակից մինչև Հորադիս այն հատվածում, որը ժամանակին մեր վերահսկողության տակ էր, երկաթգիծը գոյություն չունի, հիմա էլ Մեղրի տարածաշրջանում Սյունիքում երկաթգիծը ստեյության գոյություն չունի, եւ դա պետք է կառուցվի ադրբեջանական կողմի հաշվարկներով, դա կտևի մոտ 2 տարի, մինչև այդ կարծում եմ պիտի քննարկի ավտոճանապարհների բացման հարցը։ Քննարկումների ընթացքում հետո այստեղ կա մի հարց, որ ինձ անձամբ հետաքրքրում է, արդյոք խոսքը գնում է Հայաստան-Թուրքիա երկաթգծի վերաբացման հետ կապված, թե առայժմ այս պահին այդ հարցը չի քննարկվում։ Խոսքով այսպիսի անորոշությունները դեռ շատ են, թե ժամկետների, թե տեխնիկական մի քանի հարցերի հետ կապված։